Դիլիջանի միջազգային դպրոցից, լրատվական ռադիոյի ժամանակավոր տաղավարից հերթական անգամ ողջունում եմ ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, շարունակում ենք լուսաբանել ներուժ երկու ստարտափ ծրագրի մասին։ Այժմ զրուցելու եմ Սոնա Իսպիրյանի հետ, ով ժամանել է Չեխիայից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրեմ ներկայացնել ձեր ստարտափը երկու բառով, ինչի մասին է եւ ինչ խնդիր եք լուծում դրանով։ Մենք զբոսաշրջիկներին Պրագայում առաջարկում ենք նոր ֆորմատ էքսկուրսիաների, ինտերակտիվ քվեստ էքսկուրսիաներ, որոնք անցնում են հեռախոսով, ամեն ինչը կատարվում է չաթի ֆորմայով, բայց մենք տրամադրում ենք այսպես ասած end-to-end service։ Ոնց է դա կայանում։ Մեր հոստը, խաղի հոստը դիմավորում է ընտանիքին կամ զույգին, ով եկել է ճամփորդելու Պրագա, դիմավորում է, բացատրում է օրենքները, թե ոնց անցնելու, ոնց որ ասենք քվեստ ռումներում, երևի այդտեղ կան չէ սենյակային քվեստեր։ Դրանից հետո ներկայացնում է իրանց իրական գիդին, որը պատմական հերոս է։ Օրինակ Պրագայում դա Ֆրանց Կավկան է, Վիեննայում դա Մոցարտն է, եւ իրանք սկսում են ռեալ շփվել Մոցարտի հետ։ Իրանք Մոցարտին գրում են բարև, այսինքն Hello Mozart կամ Privet Mozart, երկու լեզուներով են կանցկացնում, եւ Մոցարտը սկսում է իրանց պատասխանել։ Եկեք չշտապենք, հա, եւս մեկ անգամ։ Այսինքն իր բուն խնդիրը տուրիստական, այսինքն տուրիզմին խթանելն է, հա։ Այո, օրինակ դուք որ գնում եք նոր քաղաք, դուք ինչ տարբերակ ունեք։ Դուք տարբերակ ունեք գիդի դիմել, որոնք խմբով sense ինչ որ փայտը պահած անցնում են, հետևից 40 հոգին ականջակալները հակած, այդ ստանդարտ հին ֆորման է։ Մենք ալտերնատիվ ֆորմա ենք առաջարկում, երբ որ դուք ոչ մեկի հետ չեք խառնում, դուք երկուսով օրինակ ձեր զույգով ճանապարհորդում եք կամ ընտանիքով ճանապարհորդում եք եւ գալիս եք, ձեր գիդը լինում է ոչ թե այդ մարտը, այլ Մոցարտը հերախոսով ձեր հետ շփվելով։ Դες ասում ա, հիմա դուրս եկեք, նայեք աչ, քայլեք մի քանի քայլ։ Այսինքն քվեստը քաղաքում, որը ծանոթացնում ա քաղաքին եւ քաղաքի պատմություններին։ Այո, իսկ ինչ ասել է Մոցարտ, անիմացիա թե ինչ որ, չգիտեմ, այսինքն Մոցարտի պատկերն է հայտնվում, ինչպես է դառնում։ Չաթի ֆորմայա, ոնց որ դուք WhatsApp-ում շփվեք Մոցարտի հետ։ Տեխնիկորեն այդ տեսք դա ունի։ Ոնց որ ձեր հետ Մոցարտը on-line շփվի։ Տեխնոլոգիայի մասին խոսենք, ապա դա chatbot է, որի հետևը մարդ կա, որը հետևում է խաղին, եւ եթե Մոցարտը դժվար սիտուացիայի մեջ է ընկնում, ապա օգնում է։ Այսինքն կա մոդերատոր։ Կա մոդերատոր, որին անցնողը չի տեսնում ու չի զգում, որտեւ ինքը միայն Մոցարտի հետ գործ ունի։ Կա մարդ, որը հետևից հետևում է, կա ասենց դա եթե IT ոլորտին եք մոտ, ապա դա artificial intelligence է, բայց հիբրիդ ֆորմատով, երբ որ կա human agent հետևը, եւ մեր human agent-ը Երևանում է գտնվում։ Օ։ Այո։ Այսինքն, այդ մարդը, որը ոնց որ Մոցարտի հետևն է եւ հետևում է խաղին, դա մարդը, որը գտնվում է Երևանում, մեր թիմի երրորդ անդամը, եւ մենք ապագայում կուզենք մեր ամբողջ թիմը, դա է մեր նպատակը, հավաքենք Երևանում, այսինքն ավելացնենք եւս back office-ը մեր շատացնենք, եւ նաեւ հիմիկվա մեր ծրագրավորողը այդ ամենի Լևոնն է, Լևոնին պետք են եւս ծրագրավորողներ, եւ այդ ծրագրավորների թիմը նույնպես ուզում ենք հավաքել այստեղ։ Եթե օրինակ, հա, ես ուզում եմ գնալ նույն Չեխիա, հա, որտեղից որ դուք եք եկել։ Ես նախ եկեք մի բան հստակեցնենք, խաղը բջային հեռախոսների համար է, թե։ Խաղը դա պարտադիր չէ ձեզ բջային հեռախոս ունենալ, մենք ամեն ինչ տրամադրում ենք։ Այսինքն դուք կարող եք ձեր բջային հեռախոս օգտագործել կամ ստարտին կստանաք մեզնից հեռախոս ինտերնետով արդեն եւ ձեզ կապ եւ այլն պետք չի։ Խնդիր է դրվում, հա, այսինքն Չեխիայում, որ ես պետք է լուծեմ եւ այդ խնդրի հարցում ինձ օգնում է ինչ որ մի պատմական պերսոնաժ։ Ճիշտ հասկացա ես արդյոք։ Մոտավորապես, ուղղակի տարբերությունը այն է, որ դա հենց 2.5 ժամանոց խաղ է, կոպիտ ասած, որը դուք, այո, ավարտով, որը դուք անցնում եք Պրագայում, ու այդ կամ Վիեննայում, մենք Վիեննայում ենք, ու այդ խաղը անցկացնում է կոնկրետ ինչ որ պերսոնաժ ձեզ հեռախոսով։ Ֆինիշում մեր մոդերատորը կրկին ձեզ, այսինքն live մոդերատորը, host-ը, էլի, կրկին ձեզ դիմավորում է, մեզնից մեկն ու մեկը, կրկին ձեզ դիմավորում է, ու նույնիսկ դու կարող ես հաղթել խաղը եւ ստանալ prize։ Այսինքն quest room-ի ոնց է, որ դու պետք է մի ժամում քաղաքից սենյակից դուրս գաք, մեր դեպքում դուք պետք է 2.5 ժամում ձեր մարշրուտը կատարեք եւ գաք մարշրուտի մասին, այսինքն ֆիզիկապես պետք է տեղափոխվել այդ երկիր, թե տանը նստած ֆիզիկապես, ֆիզիկապես
Ահ, հասկացա։ Դրանով է առանձնանում նաև, հա։ Ոնց որ դուք փոխանակ գնաք ինչ որ գիդի, հետո ձեզ հերախոսն է ճանապարհ տանում, բայց ոչ թե դուք տանը նստած եք դա անում, չէ։ Եկեք մի քիչ առաջադրանքներից խոսենք, այ օրինակ Չեխիայում ինչ առաջադրանք կարող է ինձ տրվել, հա։ Օրինակ Չեխիայում կան շատ հետաքրքիր սկուլպտուրաներ, յուրօրինակ, եւ մենք որոշակներին խնդրում ենք պարոդիա անել եւ ուղարկել։ Դուք հենց ֆոտոն եք անում, ֆոտոթասկեր կան եւ ուղարկում եք։ Ինչ որ միտեղ դա կարող անի լոգիկայի սֆերայից հարց, ասենք դուք ինչ որ մի բան պետք է գտնեք եւ հասկանաք, թե դա ինչ կապ ունի մեր ուղարկած նկարի հետ եւ դուք տարբերակներ ունեք պատասխանի։ Դա տարբեր տիպի, բայց ամեն մի այդ տիպի հարցից հետո դուք ստանում եք հետաքրքիր պատմություն այդ տեղի հետ կապված, որը ձեզ Ֆրանց Կաֆկան կամ ձեր հերոսը Ֆրանց Կաֆկան կամ Մոցարտը պատմում են։ Իսկ այն ստանդարտ առաջադրանքները, որ այսինչ տեղում այսինչ բանը պետք է գտնել եւ այլն, կա նման բան։ Դրանք քիչ տոկոսն են կազմում։ Մենք հիմնականում անում ենք, որ դուք ինչ-որ միտեղ ինչ-որ մի բան գտնում եք եւ դրա հետ կապված task եք լուծում, այսինքն ավելի խորն են գնացել, բայց շատ լուծելի են, այսինքն մեր քվեստը անցնելու համար ոչ մի գիտելիքներ Պրագայի մասին պետք չի, ընդամենը թեթև սենց բան քարտեզով որ կարողանալ շարժվել, չնայած դու քարտեզներն եք քիչ օգտագործում, որովհետև սովորաբար դա սենց այն չմ, օրինակ Ֆրանց Կաֆկան ասում է դուրս եկեք Starbucks-ից, որտեղ մենք սկսում ենք, թեքեք աջ մոտակա խաչմերուկին թեքեք ձախ եւ երբ որ դու տեսնեք շենք, որի գլխին լիքը լամպեր են, գրեք այդ շենքի անունը, որպեսզի ստանաք թասկը։ Եկեք խոսենք հետեւյալի մասին, այ ճանապարհորդությունը, հա, որ երկրներում է, այս պահին քանի երկիր կան երա։ Մենք սկսել ենք Պրագայում 2 տարի առաջ։ Հիմա վերջերս բացել ենք Վիենայում։ Վիենայում պարտներ ենք մանգալիս, որպեսզի մշտական գործի։ Այս պահին Վիենայում հիմնականում թիմ բիլդինգներ ենք անցկացնում մեր ուժերով։ Երկու քաղաք, այսինքն երկու երկ։ Այո, բայց նաև մենք ունենք Երևանում խաղ, որը ժամանակ առ ժամանակ անցկացնում ենք, դա էլ է թիմ բիլդինգային խաղ, եւ այստեղ հենց որ լուծենք կրկին մեր այստեղի պարտների հարցը, ապա Երևանցիների եւ Երևանի հյուրերի համար կդառնա եւս հետաքրքիր մի գաղափար։ Երևանի հերոսը Սարյանն է։ Սարյանի Վարպետի անունից է ամենից։ Ներուժ երկու ստարտափին, որքանով հասկացա, ներկանում եք հենց այս ծրագրով, հայկական շրջագայության ներառմամբ։ Ընդ որում երկու փուլը մեզ հետաքրքրում է Հայաստանի շուկան, որովհետև Երևանն է հետաքրքիր քաղաք, եւ կարծում եմ երկրորդ քաղաքը պետք է լինի Գյումրին, բայց բացի այդ կան ուժ գաղափարներ կապված թանգարանների հետ, քվեստեր թանգարաններում այդ նույն ֆորմատի։ Բացի դա, մենք Երևանում ուզում ենք մեր ամբողջ head office-ը անենք, այսինքն գլխամասային։ Այո, այո, որոնք հետևելու են բոլոր քաղաքներին։ Հիմա այս մեր ստեղի ոնց որ մարդը հետևում է Վենային եւ Պրագային, ժամանակի հետ մենք դե անենք այնպես, որպեսզի Երևանից հետևեն բոլոր եվրոպական քաղաքների մեր տուրիստներին։ Ինչ բոնուսներ են տրվում, հա, դա միավորների տեսքով է միայն, թե հետո վերջում շահում են պրիզ, այսինքն եթե հաղթում են, վերջում շահում են պրիզ։ Ես դա դեռ չեմ ասի, հուսամ որ դուք կգաք Պրագա եւ կորցարկեք։ Հուսամ որ խաղը այստեղ ի կատար կացվի եւ ես հնարավորություն կունենամ այստեղ, այո։ Պետք է արձանագրենք մի բան, հա, որի տարբերություն շատ ստարտափերի, այսինքն դուք գործող արդեն կազմակերպություն եք եւ ուզում եք ուղղակի այն Հայաստանում եւս։ Այո, մեր նպատակը իմ ու Լևոնի մոտակա 2 տարին, միջև ներուժի մասին իմանալը, մոտակա 2, այսինքն ասենք ասեմ։ Իրականում ես ու Լևոնը ամուսիններ ենք եւ մենք մեր կյանքը երկարատև, երբ որ դեռ երեխաներ չունենք, երեխաներ ունենք, Հայաստանից դուրս չենք պատկերացնում։ Եվ երբ որ մենք մեր բիզնեսը սկսել ենք, իսկ սկսել ենք կարելի ասել ամուսնության օրից, որովհետև մենք տեստավորել ենք այս գաղափարը մեր հարսանիքի օրը մեր հյուրերի համար։ Մենք ուզում ենք անել այնպիսի բիզնես կարուսել, որպեսզի Հայաստանի հետ կապերը այնքան ամրապնդանան, որ մենք սենց կամած, սենց վերջապես վերջնական տեղափոխվենք։ Դրա համար մենք հենց մեր առաջի աշխատակցուհին եւ երրորդ անդամին կազմի հենց Երևանում էլ ման եկանք եւ գտանք եւ շատ գոհ ենք եւ արդեն Լիլիի հետ աշխատում ենք 2 տարի եւ սենց կամած տեղ պետք է զարգացնենք ամեն դեպքում ներուժում ինչեր որ ստացվի։ Հա, շատ լավ։ Իսկ ինչպիսին է տպավորությունը ներուժից, անցած տարի չենք մասնակցել, չենք իմացել, ոչ միգուցե մասնակցենք։ Շատ լավ, նախ շատ գոհ ենք Դիլիջանի տրամադրած դպրոցի տրամադրած տերիտորիայից, ընդհանրապես ես ափսոսում եմ, որ այս տիպի տեղ չեմ սովորել։
Երկրորդ, հենց կազմակերպությունը ու մենթորները ու սեսիաները ընդդիրեն, միակ բանը, որ պակասում է, այդ ժամանակը։ Այստեղ որպեսզի դու ամեն ինչ ասնես։ Այո, շատ խիտ է։ Շատ բարի, եթե ունեք ավելացնելու բան։ Համեցեք դեր որ Պրագա եւ Վիենա։ Եվ ուսանք շուտով Երևան։ Շնորհակալ եմ շատ, ձեզ հաջողություն եմ աղթում։ Իսկ ես մեր լսողներին եւ դիտողներին հիշեցնեմ, որ լրատվական ռադիոն շարունակում է լուսաբանել Ներուշ 2 ստարտափ ծրագիրը, զրուցում էի Սոնա Սպիրյանի հետ, ով ժամանել է Չեխիայից։ Կհանդիպենք առաջ։